Լուծելան հավասարումը. 5x գումարած 7-ը մեծ է 3 անգամ x գումարած 1-ից։ Եկեք x-երն առանձնացնենք անհավասարման ձախ կողմում, բայց մինչ այդ նախ բարձրացնենք անհավասարման աջ կողմը։ Ուրեմն ձախ կողմում ունենք 5x 5x գումարած 7-ը մեծ է 3 անգամ x գումարած 1-ը նույնն է ինչ 3 անգամ x գումարած 3 անգամ 1։ Բաշխական օրենքով բացում ենք փակագծերը։ 3x գումարած 3։ Ահա։ Հիմա կարող ենք x-երն առանձնացնել անհավասարման ձախ կողմում։ Դրա համար անհավասարման երկու կողմից հանում ենք 3x։ Ահա, հանած 3x։ Եվ 5x հանած 3x հավասար է 2x, 2x գումարած 7-ը մեծ է, սրանք կկրճատվեն, մեծ է 3։ Ահա, իսկ հիմա ազատվենք 7-ից, անհավասարման երկու կողմից եթե հանենք 7, ապա ձախ կողմում կմնա միայն 2x, ահա 2x-ը մեծ է, 3 հանած 7 հավասար է մինուս 4-ի, 2x-ը մեծ է մինուս 4-ից, իսկ հիմա երկու կողմը բաժանենք x-ի գործակցի վրա, այսինքն 2-ի վրա, և քանի որ 2-ը դրական թիվ է, անհավասարման նշանը չի փոխվի, ձախ կողմում կմնա միայն x, x-ը մեծ է, մինուս 4 բաժանած 2 հավասար է մինուս 2-ի, ահա, ստացանք, որ x-ը մեծ է մինուս 2-ից, եկեք պատկերենք սա թվային ուղի վրա. Ահա գծենք մի թվային ուղիղ, ունենք մինուս 3, մինուս 2, մինուս 1, 0, 1, 2, 3 և այլն։ X-ը մեծ է մինուս 2, քանի որ ոչ թե մեծ կամ հավասար է, այլ պարզապես մեծ է, այսինքն խիստ անհավասարում է, մենք մինուս 2-ը չենք ներառի մեր լուծումների բազմության մեջ։ Կվերցնենք այն շրջանակի մեջ և մեր լուծումների բազմությունը կլինի մինուս 2-ից մեծ բոլոր թվերը։ Ահա, այս բոլոր թվերը կբավարարեն անհավասարմանը։ Ստուգելու համար, եկեք վերցնենք լուծումների բազմությունից ինչ-որ թիվ և համոզվենք, որ այն իսկապես բավարարում է անհավասարմանը, և վերցնենք մեկ այլ թիվ, որը մեր լուծումների բազմությունից չէ, և համոզվենք, որ այն չի բավարարի անհավասարմանը, սխալ պատասխան կստանանք։ Ուրեմն, եկեք վերցնենք 0-ն, ահա, սա լուծումների բազմությունից է, և տեղադրենք անհավասարման մեջ։ Ուրեմն, 5 անգամ 0, գումարած 7-ը մեծ է 3 անգամ 0 գումարած 1-ից։ Ահա, 5 անգամ 0, 0, 0 գումարած 7, հավասար է 7-ի, 7-ը մեծ է, 0 գումարած 1, 1, 3 անգամ 1, 3, 7-ը մեծ է 3, այո, սա ճիշտ է, 7-ը իսկապես մեծ է 3-ից։ Հիմա վերցնենք մի թիվ, որը լուծումների բազմությունից չէ, և հետևաբար այն չպետք է բավարարի անհավասարմանը։ Վերցնենք օրինակ մինուս 3-ը, տեղադրենք, կունենանք 5 անգամ մինուս 3, գումարած 7-ը, ըստ անհավասարման մեծ է 3 անգամ մինուս 3 գումարած 1-ից, բայց այն չպետք է բավարարի, մենք պետք է վերջում սխալ պատասխան ստանանք։ 5 անգամ մինուս 3 հավասար է մինուս 15-ի, մինուս 15 գումարած 7 հավասար է մինուս 8-ի, և մինուս 8-ը մեծ է, մինուս 3 գումարած 1 հավասար է մինուս 2, 3 անգամ մինուս 2 հավասար է մինուս 6, ուրեմն ստացանք, որ մինուս 8-ը մեծ է մինուս 6, բայց իրականում մինուս 8-ը մինուս 6-ից փոքր է, քանի որ մինուս 8-ը ավելի բացասական է, քան մինուս 6-ը։ Ահա ստացանք, որ մինուս 3-ը չի բավարարում մեր անհավասարմանը, և ինչպես տեսնում եք, թվային ուղի վրա էլ դա լուծումների բազմության մեջ չէ։